Нельзя, конечно, нельзя. Людей можно бить, арестовывать, а на предателей кетчуп нельзя. Ай-яй-яй. Исмахан скорее. Исмахан скорее. Չեն հայտնի կունենալու զգացողությունը ուրամին
Ժամադրը։ Որտեղ ժամադրը։ Ժամադրը։ Որտեղ։ Ինչ տավ։ 300000-ի դաշնակ։ Բայց ի՞նչ տավ վերջացել։ Ինչ ծառայություն։ Ո՞ւմ է ծառայու։ Թուրքի։ Որտեղ ժամադրը։ Ամազ կես տամ են ասել, պարտի բան են ասել։ Որովհետև դեց բան եք ասել, միաց եք համացել։ Դե ձերդ էլ ավերջացել, գնացեք տուն։ Ամազ կես տամ։ Ձեր աշխատակիցը պարզապես հերոսանալ։ Հաջողություն։ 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 Դուք եք գրանում։ Ու դուք եք դանում, դուք եք դանում, դուք ձեր համար գործում։ Ասում եք, չէ, ասում եք, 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 Look at that.